Սեղ մեկ լակ եւ բաժան օրտագրվեք մեր ալիքին։ Թալան, թալանված Հայաստան, խոշտանգված ու կեղեքված Հայաստան։ Հանրապետականները մեկ առաքելություն ունեին՝ բնաջնջել երկիրը եւ վերացնել Հայաստանը աշխարհի քարտեզի վրայից։ Կանգ առ ժամանակ, հեկտար մեզ 2018 թվական, մենք եւս մեկ անգամ ցանկանում ենք մերժել ներքին թշնամուն։ 2 տարի առաջ, երբ մենք քայլեցինք եւ հաղթեցինք, տպավորություն էր, որ հանրապետականները պետք է ծնկի գան եւ վերադարձնեն երկրին, երկրից գողաց Բայց ստացվեց այնպես, որ նրանք շարունակում են ոչ միայն վայելել գողոնը, այլ նաև շարունակում են զարգացնել իրենց բիզնեսներն ու կրկնապատկել կարողությունը։ Հանրապետականների օրոք հարստացած օլիգարխներից մեկն էլ Գագիկ Խաչատրյանն է։ Խաչատրյանների փաստաբանական խումբը դիմել է ՄԻՊ-ին Գագիկ Խաչատրյանի իրավունքները եւ ազատությունները խախտող գործողությունների եւ անգործության, ինչպես նաեւ նրա նկատմամբ դրսեւորվող վատ վերաբերմունքի մասին հայտնելով։ Այս ռազմավարությունն օգտագործելով անպատիժ մնաց եւ ազատ արձակվեց Մանվել Գրիգորյանը։ Ստացվում է, որ նախկին կառավարության օրոք միլիոնատեր դարձած օլիգարխները բոլորը հիվանդ են եւ նրանց դիագնոզը կարելի է անվանել թալանի սիմպտոմից առաջացած ծանր առողջական հետևանք։ Դեռևս 2018 թվականին հետքը անդրադարձել է Գագիկ Խաչատրյանի ունեցվածքին եւ դրա ծագման աղբյուրներին։ Կայքը գրում է. «Կյանքը միանգամից փոխվում է, երբ նրանք հայտնվում են Պաշտոնյայի աթոռին։ Նրանց թվում է, թե իրենք արդեն ձեռք են բերել դրախտի դարպաս» ների բանալին ու սկսում են հարստություն դիզել։ Գնում կամ կառուցում են շքեղ առանձնատներ, աջուրտներից ձեռք բերում թանկարժեք նկարներ, տարբեր երկրներում բիզնեսներ հիմնում ու համոզված են, որ միշտ այդպես ամենազոր ու ամենակարող են լինելու։ Բայց հանկարծ գալիս է մի օր ու նրանց տակից հանում են աթոռը, հետո ձեռքից վերցնում դրախտի բանալիները։ Անցնում են տարիներ, պարզվում է, նրանց անուններն արձանագրվել են նաև դրախտային փաստաթղթերում։ Այս հրապարակմամբ կանդրադառնանք ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանին ու նրա ընտանիքի անդամների օֆշորային եւ հայաստանյան բիզնես գործունեությանը։ Գագիկ Խաչատրյանը 1996 թվականից պետական պաշտոններ է զբաղեցրել Հրազդանի, Մաշտոցի, Էրեբունու, Շահումյանի հարկային տեսչություններում, հիմնականում տեսչության պետի պաշտոնում։ 2001-ին նշանակվել է Մաքսային պետական կոմիտեի նախագահի տեղակալ։ Արդեն 2008 թվականից մինչև 2014 թվականը գլխավորել է պետեկամուտների կոմիտեն, մինչև այն միացվեց ֆինանսների նախարարության և 2014-2016 թվականներին եղել է ֆինանսների նախարար։ Որպեսզի իր անվան հետ բիզնեսներ չկապեն, Պաշտոնյան իր հարազատների ու ընտանիքի անդամների միջոցով է բիզնես գործունեություն ծավալել։ Երկար տարիներ պետական պաշտոններ զբաղեցնելով հովանավորել է դրանց անխափան առաջընթացը։ Մեյշելյան հանրապետության բարձրագույն դատարանը 2015 թվականին քննել է Bradwell Investment Comp-ի գործը հողերի լվացման մեղադրանքի շրջանակներում։ Մեղադրանքի կողմը մասնավորապես նշել է այն մեխանիզմը, որից օգտվում են փողերի լվացման գիտակները, այն անձի, ովքեր ուզում են փող լվանալ, լվացված փողերով թանկարժեք արվեստի գործեր են ձեռք բերում ամբողջ աշխարհում, այդ գումարները ներդրում են կերպարվեստի մեջ։ Bradwell Investment Comp ընկերության քաղվածքում երևում է, որ 2013-2014 թվականներին ընդհանուր 708,000 դոլար է փոխանցվել ժամանակակից ռուսական արվեստի Sloan Gallery պատկերասրահին, որը գտնվում է ԱՄՆ-ի Կոլորադո նահանգի Դենվեր քաղաքում։ 170,000 դոլար էլ փոխանցվել է Գալերի Թեդեուս Ռոփակ պատկերասրահին։ Sloan Gallery պատկերասրահի տնօրենի իրավապահներին ուղարկած տեղեկանքում արդեն հստակեցվել է, որ Bradwell Investment Comp-ը 2.3 միլիոն դոլար է փոխանցել պատկերասրահին, որի դիմաց ձեռք է բերել ռուսական ծագման նկարիչների 6 կտավ։ Դրանցից ամենաթանկարժեքը Իլյա Կաբակովի հանդիսավոր կտավն է, որի համար Խաչատրյանները վճարել են 600,000 դոլար։ Հաջորդում են Կոմարը եւ Մելոմիդի ավարտվում է 3-րդ համաշխարհայինը եւ Էրիկ Բուլատովի Կեչի կտավները, որոնցից յուրաքանչյուրի համար փոխանցվել է 550,000 դոլար։ Ընկերությունը 11 միլիոն դոլարի փոխանցումներ է կատարել օֆշորային բանկի միջոցով։ Մեղադրողն արձանագրել է, որ այս գործով տեղի ունեցել հարկային խարդախություն եւ փողերի լվացում Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արամ Խաչատրյանի կողմից, ով Գագիկ Խաչատրյանի եղբորորդին է։ Կասկածներ են առաջացրել նաև Bradwell Investment Corp-ի և Red Hill Enterprise-ի պայմանագրային իրավահարաբերությունները, որտեղ վերջինս մեկ պարտատեր, մեկ էլ պարտապան է հանդես գալիս։ Այս ընկերությունը 3 օրվա ընթացքում Bradwell Investment Comp-ին փոխանցել է շուրջ 7 միլիոն դոլար։ Վերը նշված թվերը Գագիկ Խաչատրյանի ունեցվածքի մի փոքրիկ մասն է, և եթե նույնիսկ այսքանը վերադարձվի Հայաստանի Հանրապետության բյուջե, ապա կառավարությունը շատ ավելի հեշտ կհաղթահարի համաճարակի պատճառով
երկրում ստեղծված ճգնաժամային իրավիճակը։ Թավիշը մոտենում է իր տրամաբանական ավարտին։ 2 տարին քիչ ժամանակ չէր, որպեսզի մեղավորները հասկանային պահի լրջությունը եւ ինքնամեղայականով ներկայանային։ Սակայն նրանք վարելով Ջայլամի քաղաքականություն 2 տարիների ընթացքում ոչ միայն ոչինչ չվերադարձրին, այլ շարունակեցին անպատիժ կրկնապատկել ունեցած միլիոնները։ Խաչատրյանների ընտանիքը պետք է մի քանի 100 միլիոն դոլար վերադարձնի պետությանը, վարչապետի խոսնակ։ Լրագիրը ԵՄ գրում է. Գագիկ Խաչատրյանի ընտանիքը ամենատարբեր առիթներով ի պատասխան Հայաստանի Հանրապետության վարչապետի այն ելույթներին, թե կորումպացված պաշտոնատար անձանց, այդ թվում պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի եւ նրա ընտանիքի կողմից Հայաստանի պետությունից եւ ժողովրդից թալանածը կոպեկ առ կոպեկ պետք է վերադարձվի հայաստանյան տարբեր պաշտոնյաների հետ իրենց նախաձեռնությամբ ունեցված շփումների ընթացքում պատրաստակամություն են հայտնել վերադարձնել իրենց թալանածը եւ վերականգնել պետությանը պատճառած վնասը։ Այս մասին նշված է Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսնակ Մանե Գևորքյանի տարածած հայտարարությունում։ Հայաստանի Հանրապետության կառավարության ունեցած տվյալներով Գագիկ Խաչատրյանը եւ նրա որդիները ղեկավարել են Հայաստանում երկար տարիներ գործած կոռուպցիոն մաֆիոս համակարգը, ինչի արդյունքում կուտակել են մի քանի 100 միլիոն դոլարի ապօրինի հարստություն։ Վարչապետի դիրքորոշումն այն է, որ այդ թալանվածը պետք է մինչև վերջ վերադարձվի պետությանը։ Ինչ վերաբերում է Յուքոմ ընկերությանը, նրա բաժնամասերի օտարումը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ հնարավոր է միայն Հայաստանի Հանրապետության կառավարության համաձայնությամբ։ Այն բանից հետո, երբ ընկերության բաժնետերերի մեջ վեճ է ցակել եւ օրակարգում հայտնվել է բաժնետերերի կազմի փոփոխության հարցը, կառավարության դիրքորոշումը եղել է այն, որ Խաչատրյանների բաժնամասի վաճառքը հնարավոր կլինի միայն այն պարագայում, եթե այդ վաճառքի դիմաց ստացվող ողջ գումարը փոխանցվի Հայաստանի պետական բյուջե։ Այս դիրքորոշումը ուժի մեջ է նաև այսօր, ապօրինի ցակմամբ ցանկացած գույքի պարագայում։ Վարչապետի դիրքորոշումն այն է, որ եթե պարզվի, որ այս ողջ ընթացքում եղել են պաշտոնյաներ, ովքեր փորձել են այս գործընթացից անձնական օգուտներ ստանալ, նրանք պետք է պատասխան տան օրենքի առաջ, նույն կերպ ինչպես Խաչատրյանների մաֆիոս համակարգի ներկայացուցիչները։ Ասեմ նաև, որ վարչապետը մի քանի անգամ, այդ թվում հրապարակային դժգոհություն է արտահայտել, որ հայտնի կոռուպցիոներների առնչվող քրեական գործեր չունեն հանրության կողմից ակնկալվող արդյունավետություն։ Վարչապետը առայժմ համբերատար Հայաստանի իրավապահ համակարգից սպասում է արագ եւ կոնկրետ արդյունքների։ Նշեմ նաև, որ կառավարությունը տեղեկություններ ունի, որ Յուքոմ ընկերությունում կոռուպցիոն ցակման փայաբաժին ունի նաև Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը եւ Խաչատրյանների դե յուրե փայաբաժնի մի մասի սեփականատերը հենց Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանն է։ Վարչապետը ակնկալում է, որ իրավապահները պատշաճ քննության կենթարկեն նաև Սերժ Սարգսյանի ընտանիքի ղեկավարած կոռուպցիոն համակարգը, որը նույնպես արտահայտվել է տարբեր հաջողակ բիզնեսներում փայաբաժիններ ձեռք բերելով։ Ապրիլյան պատերազմի կազմակերպումն ու բացահայտումը թերևս ամենահրատապ հարցերից է, որի պարզաբանմանն ու մեղավորների պատժին է սպասում Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այս հարցը չսպիացող վերքերի շարքում է, եւ քանի դեռ մեղավորներն ազատության մեջ են, Թավիշը օրեցօր կորցնում է իր նշանակությունը։ Ապրիլյան պատերազմի անիմաստ հաշվապահությունը, ինչ պետք է պարզի Հայաստանը, լրագիրը ԵՄ գրում է։ Նախորդին ապրիլյան քարորյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի նիստից հետո լրագրողները հարցեր էին ուղում Արցախի պաշտպանության նախկին նախարար Լևոն Մնացականյանին, թե ի վերջո որքան է եղել հայկական կողմի կորուստը՝ 400 թե 800 հեկտար։ Երբ է ավարտվելու ապրիլյան քարորյա պատերազմի այդ հաշվապահությունը, դժվար է ասել։ Քարորյա պատերազմի 4-րդ տարելիցի արդիվ Սերժ Սարգսյանի խոսքերը, թե ինքը միտումնավոր էր չափազանցրել ասելով 800 հեկտար, իսկ իրականում 400-ից էլ պակաս է, խթանել են նոր քննարկումներ։ Երբ է հայկական հանրությունը հոգնելու այդ անիմաստ հաշվապահությունը քննարկելուց՝ 400 թե 800 հեկտար։ Պետության նույնիսկ 8 սանտիմետրը չի կարող լինել անիմաստ, բայց անիմաստ է առկա, արդեն գոյություն ունեցող փաստի անվերջ քննարկումը։ Երբ ապրիլյան քարորյա պատերազմի առնչությամբ հանրությունը ունի թերևս քննարկելու շատ ավելի խորքային հարցեր, քան 400 թե 800 անընդհատ կրկնվող հարցերը, կա դիրքային կորուստ, 400 է թե 800, դրանից խնդիրը սկզբունքորեն չի փոխվում, կորուստը կա։ Հետևաբար հանրությունը քառակուսիները չափելու փոխարեն պետք է հասկանա տեղի ունեցածի պատճառները, դրանք երկու դաշտում են՝ պատերազմին պատրաստ լինելու աստիճան և դրանում թերացումների խնդիրը, ու պատերազմի առաջացման կամ այսպես ասած հասունացման ռազմաքաղաքական միջավայրի խնդիրը։ Ընդ որում, երբ իրավիճակը դիտարկում ենք միջավայրային լայնության մեջ, հենց այդտեղ է, որ ապրիլյան քարորյա պատերազմը թեկուզ դիրքային կորստով, այդուհանդերձ հայկական զինուժի համար վերածվում է հաղ
հաղթանակի։ Հաղթանակ, որովհետև ռազմական գործողությունը տեղի ունեցել տարիներ շարունակ ուժերի հավասարակշռության, գերխախտվածության պայմաններում, ընդ որում թե ռազմական, թե քաղաքական առումով։ Ահա այդ գերխախտվածության պայմաններում հայկական զինուժը հանրության աջակցությամբ կարողացել է ցույց տալ ինքնիշխան դիմադրություն, ինչը էապես շրջել է ապրիլյան քարորիայի ռազմաքաղաքական միջավայրը, շրջել է գլխի վայր։ Հայաստանն այդ միջավայրի հատակից բարձրացնելով վեր։ Այլ հարց է, որ հետագայում ամիսների ընթացքում խոշոր հաշվով դարձյալ սկսել էր Հայաստանի դիրքի նվազումը, անկումը կանխեց Թավշյա հեղափոխությունը, դարձյալ բարձրացնելով Հայաստանի դիրքը։ Ներկայում հանրության գլխավոր խնդիրը պետք է լինի եղած փաստերի պարագայում խորությամբ քննարկել, թե ինչ մեխանիզմով է տեղի ունեցել Հայաստանի հանդեպ հավասարակշռության ռազմական և տնտեսակաղաքական, ռազմաքաղաքական գերխախտումը, ինչ գործիքներով է ապահովել Հայաստանի քաղաքական ինքնիշխանության և դիմադրունակության անկման խնդրի լուծումը, որը ակնհայտորեն եղել է Հայաստանի ռազմավարական դաշնակից համարվող պետության և Հայաստանի բացահայտ թշնամի պետությունների միջև գործածության նպատակներից մեկը։ Հայաստանը որևէ նոր պատերազմ պետք է կանխի ոչ միայն ռազմական կարողության, սպառազինության, այլ նաև ռազմաքաղաքական և ներքաղաքական ինքնիշխան դիմադրունակության շնորհիվ։ Ակնառու է, որ Թավշյա հեղափոխությամբ այս հարցում էական պաշար ձեռք բերած Հայաստանը լայն իմաստով այդուհանդերձ ունի խնդիրներ, ինչի մասին վկայեց Լավրովի աղմկոտ հայտարարության հանդեպ հայաստանյան քաղաքական և փորձագիտական հանրույթ ներկայացնող տարբեր խմբերի արձագանքը։